Ծնողներն ամսական 200 000 դրամ են փոխանցել Օնիկ Գասպարյանի հաշվեհամարին, որ նրանց տղերքը ծառայեն էլիտար առողջարանային պայմաններում, նոր բացահայտումներ Օնիկ Գասպարյանի և Յուրի Խաչատուրովի անցյալից։ Ազնիվ դատավոր Facebook-յան օգտատերը գրել է. Մի քանի մութ պատմություն Օնիկ Գասպարյանի և Յուրի Խաչատուրովի անցյալի վերաբերյալ։ Սովետի փլուզումից հետո, երբ սկսեցին հայ-ադրբեջանական առաջին բախումները, Իջևանի սահմանին ռազմական գործողություններ սկսեցին, ստեղծվեցին կամավորական ջոկատներ, և այդ օրվանից ճուտ մականունով Օնիկը դարձավ ֆիդային, լավ տիրապետելով ռազմարվեստի գործին, հետագայում ստացավ զինվորականի կոչում և ծառայության անցավ հայոց բանակում, առաջին անգամ ստեղծված կանոնավոր բանակում։ Աչքի ընկնելով իր ընդունակություններով և գիտելիքներով, նա ժամանակի ընթացքում զբաղեցրեց որոշակի պաշտոններ, այնուհետև շարունակեց ղեկավարել այնքան ժամանակ, մինչև որ Մոսկվայում բնակվող իր բիզնեսմեն, միլիոնատեր եղբայրը օրերից մի օր զանգեց Մոսկվայից և ասաց, որ նա պատրաստվի ավելի բարձր պաշտոն ստանձնելու, քանի որ այդ ժամանակ Սերժ Սարգսյանը Մոսկվայում հանդիպել էր հայ գործարարների հետ, և Օնիկի եղբորը նույնպես այնտեղ գտնվելով մեծ գումարի դիմաց խնդրել էր Սերժին, որպեսզի նա Օնիկին մի լավ գործ տա, և համապատասխան զինվորական ակադեմիան ավարտելուց հետո Սերժը նրան առաջ քաշեց և այդպես մինչև մեր օրերը։ Սակայն հետ նայեք Օնիկ Գասպարյանի անցած ճանապարհի մի մութ պատմությանը, որը այդպես էլ չբարձրաձայնեցին այն ժամանակվա իշխանությունները։ 1992 թվական Յուրի Խաչատուրովը նշանակվել էր ծառայության Տավուշի մոտոհրաձգային բրիգադի առաջին և չորրորդ բանակային կորպուսների ձևավորման ու կայացմանը, երկար տարիներ ղեկավարել էր այդ զորամասը միավորումները և խմբավորումները, ռազմական գործողություններից մեկի ժամանակ, երբ հայկական կողմը հետ է շպրտում թշնամու զորախմբերը, ազերիներից խլած ահագին զենք զինամթերք, Օնիկը բերում է Իջևան և թաքցնում է Իջևանի երկաթգծի կայարանի տարածքում, ինչ որ մի հինչ օգտագործվող պահեստում և խնամքով թաքցնում այն, որոշ ժամանակ անց, երբ արդեն բավականին մոտ հարաբերությունների մեջ է լինում Յուրի Խաչատուրովի հետ, նրանք միասին որոշում են վաճառել այդ զենք զինամթերքը Հայաստանի ՊՆ-ին։ ՊՆ-ի հետ գործարքը իրականացնելու ժամանակ Խաչատուրովը միջնորդ է հանդիսանում, իբր թե զենքը գնում են արտերկրից և ձևակերպման ժամանակ չեն կարողանում փողը կիսել իրար մեջ, տարաձայնություններ են առաջանում և նորից արագծացկում են ամեն ինչ և սառեցնում գործարքը։ Հետագայում Իջևանի գնդի հրամանատար է նշանակվում Օնիկ Գասպարյանը և վաճառում է այն ամենը, ինչը կարող էր փողի վերացել։ Սննդամթերքը խանութներին, վառելիքը քսուկային ռեսուրսները տոննաներով վաճառում են Վրաստանին, բայց դրանով չէին բավարարվում, նա ստեղծում է մի դասակ, որը այն ժամանակ կոչում էր դրոշակակիր դասակ, և այդ դասակում ծառայում էին միայն նրանք, ում ծնողները ամսական 200 000 դրամ էին փոխանցում Օնիկի հաշվեհամարին, մի էլիտար դասակ, որտեղ առողջարանային պայմաններում էին ապրում այդ էլիտար զինվորները, իսկ Օնիկի մտերիմ սպաներից բաղկացած մի խումբ զինվորականներ և սպաներ էլ օգտվում էին այդ գումարներից և ժողովրդի մեջ տարածում Օնիկի մասին լեգենդներ, հերոսական պատմություններ և այլն, ոմն քսուկ մական վամպ, նեգր արկոմական վամպ, ֆիլմական վամպ սպաներ էլ վաճառում են այն ամենը, ինչը հնարավոր էր իհարկե գնդի հրամանատարի իմացությամբ, և սա դեռ ամենը չէ, ինչ մենք գիտենք Օնիկ Գասպարյանի բանակից թալանացի մասին այս 30 տարիների ընթացքում։ Հունիսի 20-ի ընտրություններից հետո արդարադատությունը վերականգնելուն պես Օնիկ Գասպարյանը և Յուրի Խաչատուրովը պետք է կալանավորվեն և դատապարտվեն որպես ազգի դավաճաններ։ Էրդողանին մեղադրում են ԱՄՀ-ից ստացված 6.4 միլիարդ դոլար կանխիկ գումարը հանրությունից թաքցնելու համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը կրկին հայտնվել է քննադատությունների կենտրոնում, մասնավորապես ընդդիմությունը նրան մեղադրում է արժույթի միջազգային հիմնադրամից 6.4 միլիարդ դոլար գումարի մուտքը հանրությունից թաքցնելու համար, գրում է ԱՀՎԱԼ-ը։ ԱՄՀ-ն Թուրքիային 6.4 միլիարդ դոլարը տրամադրել է հատուկ իրավունքով որպես միջազգային պահուստային ակտիվ, որը կարող է փոխանակել օտար արտարժույթի հետ։ Ավելի վաղ իր ելույթում Էրդողանը հայտարարել էր, որ որոշակի գործընթացների ավարտից հետո համախառն պահուստներն ավելանալու են 109 միլիարդ դոլարից, հասնելով 115 միլիարդ դոլարի, սակայն նա չէր նշել, ինչի մասին է խոսքը, ինչ գործընթաց է ավարտվելու ու ումից ենք վախենում, ամաչում ենք ասել, որ մենք գումար ենք խնդրել ԱՄՀ-ից, երբ նախկինում ասում էինք, որ նրանք են մեզնից փոխխնդրել, ասել է ժողովրդ հանրապետական կուսակցության փոխնախագահ Ֆայիկ Օսթրակը։ Թուրքիան անցյալ տարի իր արտարժույթային պահուստների վրա տասնյակ միլիարդավոր դոլարներ է ծախսել պաշտպանելու Լիրան և օգնելու պարտքեր կուտակած ընկերություններին։ Էրդողանի կառավարությունը պահուստները վատնել է ոչնչի համար, դրան գոլորշացել են, ասել է Օսթրակը, հավելելով, որ հիմա ամաչելու փոխարեն նախագահը փորձում է ցուցադրել երկրի համախառն պահուստները ԱՄՀ-ից կանխիկ գումար խնդրելով։ Ես իրան դիտողություն արեցի, բարոմարդ, ինչի վրա է քրճվել։ Հիմա չգիտեմ, ինքը դաշնակցության անդամ է, հեռացված է, սառեցված է, կասեցված է, չգիտեմ, ոչ մեկ չգիտի, ոչ ոք չգիտի, բայց որ Ռոբերտ Քոչյանի համակարգի անդամ է, դա կասկած չկա։
դա տեսանելի է, ուզենք թե չուզենք։ Սա պատերազմի դաշտ չի։ Իհարկե, մինչև եւ ընտրությունները ավարտվել են, ուզենք թե չուզենք, դե աշխատենք։ Հանձնաժողովները պետքա ձևավորվեն։ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովը պետքա ձևավորվի։ Հարցերի պատասխանները պետքա գտնենք այնտեղ։ Նայեք, պարոն Ղազարյան, ինչքան գիտեմ, դուք պաշտպանության հանձնաժողովի անդամի տեխնացիոն եք ներկայացրել։ Հանձնաժողովները պետքա լիարժեք ձևավորվեն, որպեսզի մենք անցնենք աշխատանքային փուլ։ Չեք ուզում։ Ուզում եք մաշեցման գործընթաց չի ստացվելու։ Նոր սերունդ արդեն քաղաքական օրակարգը եւ մանդատը ունի։ Համակերպվեք այդ իրողության հետ։ Կամ այս դուրը դմփոցը մեզ ոչ միտեղ չի նախձես։ Եվ մենք բոլորս այս երկրի անվտանգության երաշխավորներն ենք։ Հետո նոր խոսենք Արցախի անվտանգության մասին։ Մենք մեր ներքին անվտանգության խնդիրները փորձենք լուծենք, ես ինչա։ Լավա իմ ելույթի ժամանակ պարոն Վահանյան իրան զսպես կարողա երևի հաշվի առա, որ նախկինում ես ավելի բարձր ղեկավար պաշտոն ունեցա, քան ասենք, որտեվ Հայկ Սարգսյանը ասելիցան, որևէ պատման չի ասել։ Ասել է դավաճան են բոլոր նախարարները, որոնց օրոք տեղի են ունեցել փողով բանակից ազատում։ Պատման չի ասել։ Ինչի՞ վերցրեց իրա վրա։ Այնտեղ կան, ես ասում եմ, երկու նախարար ունենք, կորած է, մեկը Ամերիկայում է, մյուսը քրեական գործով անհետացել է։ Դա պատիվ է բերում մեր երկրին։ Մտածենք այդ մասին։ Քրեական գործով անցող զինվորականներ ունենք, պատիվ է բերում։ Այսօրվա շշանետումը մեր բանակի ամենամեծ հարվածներից մեկն է։ Չհաջողված լավա։ Չհաջողված, փուստ գնաց։ Կարող է գնալ վերև։ Չգիտեմ, դա էլ էր վտանգ։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ։ Որ հիմա ասում եմ բովանդակային մասին։ Պարոն Տիգրան Աբրամյանը շատ կարևոր բան ասաց թվերի հետ կապված, պարոն վարչապետի ներկայացրած թվերը չի հակասում գլխավոր շտաբի պետի տեղակալի ժամանակ քննման ժամանակ մեր թվերին, որտեվ հուղարկավորության անհետ կորածների այդ բանի մեջ, հետո ես, քանի որ դուք եք եղել հանձնաժողովի անդամ, մենք միասին կնայենք այդ թվերը եւ դուք վերջնական պատկերը կունենաք, առավել եւս, երբ որ բանավեճի ժամանակ ես ձեզ տվել եմ այդ պահին ամբողջության մեջ այն թիվը, որը որ հնչեցվեց նաեւ լսումների ժամանակ։ Հա, Գեղամնի Մատվենազյան, ափսոս Գեղամ Նազարյանը սկրվի մեջ, չգիտեմ ինքը ինչի հայտնվեց, որովհետև կարող եմ հաստատել, որ ինքը զավակակորցր է, կարող եմ հաստատել, որ Գեղամ Մանուկյանի որդին առաջնագծում պատերազմին մասնակցել է, դա այդպես է, բայց ես կարող եմ ասել, որ շատ-շատ կուսակցական բոսերի զավակներ պատերազմում իրենց ներդրումը չեն ունեցել։ Պետք է այդ ժամանակ կարող ենք նաև այդպեսի լսումներ անենք։ Իմ տղան, ուրեմն բեկորները ձերքին ավարտել է պատերազմը առանց հոսպիտալ գնալու, մեռակ հարցում անելով ու պատասխան ստանալով, տիկին Ագնեսա Խմոյան, թե Խմոյան չգիտեմ։ Ամեն դեպքում այդ փաստերը դրված են նաև իմ մեջ։